Շնորհակալություն։ Առաջի հարցը, պարոն Վարդևանյան։ Դուք այսօր մի քանի անգամ կարծես հիշատակեցիք սահմանադրական ճգնաժամի մասին։ Օրինակ դուք կորակեիք որպես սահմանադրական ճգնաժամ կամ ծայրահեղ աննորմալ իրավիճակ երկրի համար, երբ որ տևական ժամանակ երկրում գործադիր իշխանության ղեկավար ուղղակի չկա մի անձ, ով այդ պաշտոնը կատարում է։ Առհասարակ որ չլինի նման անձ, որ այդ տևական ժամանակ չլինի մի անձ, ով իրականացնի գործադիր իշխանության ղեկավարի պարտականությունները։ Սահմանադրությունը կարծես թե նման իրավիճակի հաղթահարման մեխանիզմները նախատեսում է, բայց օրինակ ինձ համար ավելի մեծ ճգնաժամ է, եթե նման պարտականություններ կատարում է մի անձ, որը առհասարակ չի կարող դա այլևս կատարել։ Սահմանադրական ճգնաժամ ես տեսնում եմ այդ իրավիճակում։ Իսկ մյուս ձեր նկարագրած իրավիճակի համար սահմանադրությունը դրա լուծումը տալիս է, կարծես թե նաև փոխվարչապետերի ինստիտուտը այդ նպատակով էլ նախատեսվել էր սահմանադրության էլի նախագծի հիմնավորումներին եմ անդրադարձ կատարում։ Պարոն Վարդևանյան, ամենայն հարգանքով իմ հարցը ուղղված չէր նրան, արդյոք ձեր կարծիքով կան համապատասխան մեխանիզմներ, թե ոչ։ Ուղղված չէր նաև նրան, թե արդյոք դուք այլ իրավիճակներում տեսնում եք սահմանադրական ճգնաժամ, թե ոչ։ Հարցը ուղղված էր կոնկրետ այդ իրավիճակին։ Այդ իրավիճակը սահմանադրական ճգնաժամ կամ ծայրահեղ ծանր իրավիճակ երկրի համար վտանգներով լի իրավիճակ կորակեք, թե ոչ, այլ է հարցը, դրա հաղթահարման մեխանիզմները կան, թե չկան։ Իմ հարցը հաղթահարման մեխանիզմերին չի վերաբերում։ Հետևյալ կերպ փորձեմ պատասխանել, առնվազն ես հարցի հիպոթետիկ լինելու աստիճանի վերացարկման կամ ծայրահեղացման միտում եմ տեսնում։ Ուղղակի քանի որ կարանք նույն ձև հիմա քննարկենք, օրինակ եթե ընտրություններ մի քանի տարի չեն կայանում, ենթադրենք ինչ-որ համաճարակի պատճառով, դա ճգնաժամ է, թե ոչ։ Կարող ենք նման արդեն աբստրակցիայի ենթարկվենք, ես առնվազն հետևյալ կերպ նորից պատասխանը կտամ։ Ինքնին, եթե մի իրավիճակ կանխելու համար մեխանիզմները նախատեսված են, արդեն իսկ դա հենց հարցի պատասխան հանդիսանում է։ Այլ հարց է, դուք կարող եք ցանկանում եք ուրիշ պատասխան ստանալ, որը չեք ստանում, դա այլ իրավիճակ է։ Ես ասում եմ, որ ձեր նկարագրած իրավիճակը ինքնին սահմանադրության ուժով հաղթահարման ենթակա է, որ չլինի։ Բայց այլ հարց է, որ եթե ուրիշ մի հատ ծայրահեղություն ենք ունենում, որ մի անձ, որը հրաժարվում է իր պաշտոնից, բայց շարունակում է պաշտոնավարել, այդ դա իմ համար դասական սահմանադրական ճգնաժամ է, որին մինչ օրս ականատես եմ լինում։ Լավ, եթե վերացարկվածության աստիճանը չափազանց բարձր է, ես փորձեմ մի քիչ այն իջացնել, կոնկրետացնել։ Դուք ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական ներկայացնելուց հետո այլևս չպետք է կատարեր վարչապետի պարտականությունները։ Ճիշտ է։ Այս վերջի հրաժարականի հետ կապված։ Ոչ միայն դա իմ կարծիք չէ, դա սահմանադրությունից բխող ակնհայտ ճշմարտություն։ Կարող եմ ձեր պատասխանը որպես այո ընկալել, որ այո, նման պնդում կատարում եք։ Ես կարծում եմ դուք իմ պատասխաններին գնահատականներ կամ մեկնաբանման հետ կապված գործողություն կարծես թե չպետք է անեք, այլ դուք պետք է պարզապես կարող են, թե ոչ։ Ես դրան եթե պատասխանը տալիս եմ, արդեն կարծում եմ դա ակնհայտ է, եւ կարծում եմ առնվազն դուք եւս լինելով իրավաբանական համայնքի ներկայացուցիչ, պատասխանս առավել քան հստակ պետք է լիներ ձեր համար։ Պարոն Վարդևանյան, այո, թե ոչ։ Պարոն Գրիգորյան, պատասխանը դատարան, եթե ընկալելի է եղել մենակ ինձ համար, ընկալելի չի եղել, խնդրեմ միգուցե դատարան ինձ օգնի, այո, պատասխանը հնչել, ճիշտ եմ հասկանում։ Պատասխանը հնչել է։ Շատ բարի, լավ։ Ես ամենայն դեպս ելնեմ այն ելակետից, որ դուք այո պատասխանեցիք։ Հիմա ինձ կասեք այն իրավական հիմքը, թե որ իրավական նորմով է սահմանված, որ եթե Նիկոլ Փաշինյանը չշարունակեր կատարել վարչապետի պարտականությունները, վարչապետի պարտականությունները պետք է կատարեր փոխվարչապետերից մեկը, որտեղ դուք ասացիք փոխվարչապետի ինստիտուտը դրա համար է սահմանադրությամբ նախատեսված։ Իրավական նորմ, իրավական ակտի անվանումով, հոդվածով, մասով, եթե կարելի է։ Առաջինը սահմանադրությամբ հենց նախատեսվում է, որ վարչապետին փոխարինում է փոխվարչապետերից մեկը,
Եվ երկրորդը դա կառավարության եւ կառավարության կառուցվածքի գործունեության մասին օրենքն է։ Կարծում եմ առավել քան հստակ կարող եք դրա լույսի ներքո դիտարկել եւ ստանալ դրա պատասխանը, որը նաեւ Հայաստանի Հանրապետության պրակտիկայում իրացվել է նման իրավիճակով։ Լավ, շատ բարի։ Այդ կիրառելի դուք հոդված ամեն դեպքում չնշեցիք, ասացիք սահմանադրությամբ նշվում է, ինչևէ։ Տվյալ իրավիճակում այդ բոլոր իրավական նորմերի կիրառմամբ, եթե այդպիսի հստակություն կա, փոխվարչապետերից կոնկրետ այս դեպքում պարոն Ավինյանը թե պարոն Գրիգորյանը պետք է իրականացներ պարտականությունները։ Ես կարծում եմ առնվազն այդ հարցին ավելի լավ դուք պետք է պատասխան իմանաք, որովհետև ես առնվազն նման մանրամասնությամբ չեմ պատկերացնում, որովհետև առաջին փոխվարչապետի ինստիտուտը կարծես թե վերացվեց, մեկ էլ կարծես թե նշված հարցը պետք է հենց կառավարության ներսում սահմանվեր, եթե չեմ սխալվում վարչապետի որոշմամբ, ու եթե չեմ սխալվում, ոնց որ դա էլ է արվել, ու այդ ոնց որ թե պարոն Ավինյանն է։ Ոնց որ, բայց դուք ավելի լավ կիմանաք կամ արդարադատության դատարանը։ Ես հետագայում դիրքորոշմամբ կներկայացնեմ։ Հաջորդ հարցը։ Ուրեմն դուք անդրադառնալով այդ հատվածին ասացիք, որ հիմա առաջ է քաշվում միթեց, որ միգուցե զինվորների քվեարկությունն է տեղի ունեցել։ Լսում եք, պարոն Վարդանյան, հա, շնորհակալություն։ Ասացիք, կարծես այն տեղամասերում, որտեղ կան անհամապատասխանություններ, թեզը առաջ քաշվում, որ զինվորներ են քվեարկել, իսկ մենք նման տեղեկատվությանը հասանելիություն չունենք, ճիշտ է։ Դուք ունեք վստահված անձինք, վստահված անձանց միջոցով չի ստացվել պարզել տեղեկատվություն, թե կոնկրետ վստահված անձը տեղամասում եղել է իր տեղամասում քվեարկություն իրականացրել են զինվորները, թե ոչ։ Կարող եմ հետևյալը ասել, վստահված անձանց կոնկրետ թիվը ես այսօրվա դատական նիստի ընթացքում կասեմ, բայց այն 109 ընտրական տեղամասերը, որոնք մենք ընտրողաբար ստուգել ենք, դրանց վերաբերյալ վստահված անձանցից տեղեկություններ առանձին ստուգելու չենք իրականացրել։ Այլ կերպ ասած, նման տեղեկություն, որ ենթադրենք այդ 109-ի շարադրվածներից որևէ մեկը զինվորների կողմից քվեարկվող տեղամաս է եղել, նման տեղեկություն չունենք։ Այս 109-ի վերաբերյալ եմ ուզում հատուկ ընդգծել։ Այսինքն այդ 109-ի, որը պատահաբար ասում եք պատահական ընտրությամբ ընտրել եք, հետո ձեր վստահված անձանցից ստացված ինֆորմացիա չեք համադրել, որ հասկանաք դա զինվորները տեղ եղել են, թե չէ։ Շատ բարի։ Հիմա 109-ը ուրեմն տեղամասերի հետ կապված։ Ընդհանուր թիվը 2008-ն է, եթե չեմ սխալվում, տեղամասերի եւ շատ բարի, միգուցե ծավալուն աշխատանքը դիմումը ներկայացնելու պահին դուք միայն 109-ն էիք ուսումնասիրել եւ հիմա ըստ էության առաջ եք քաշում այն թեզը, որ եթե մենք ընտրողաբար 109-ն ենք ուսումնասիրել, ամենայն հավանականությամբ այդ 109-ով չի սահմանափակվում եւ պետք է, ինչպես դուք եք ասում, էքստրապոլացնենք այլ ընտրատեղամասերի վրա, որ կարող է լինել նման իրավիճակ։ Դուք այս ընթացքում, քանի որ մենք շարունակում ենք աշխատանք կատարել, դիրքորոշում ձևավորել, շարունակում եք այդ ընտրատեղամասերի ուսումնասիրությունը, որ տեսնեք ինչքանով է հաստատվում այդ տենդենսը։ Նախ առաջինը իհարկե մենք ներկայացնելով դիմումը պատկերացնում ենք նաև, որ այ հենց ձեր կողմից հարցադրման շրջանակներում առնվազն պետք է կենտրոնական ընտրական հանձնաժողովը ջանասիրություն ցուցաբերեր այդ հարցում, որովհետև եթե պետք է ընդդիմադիր ուժը ստանձնի նման գործառույթը որպես իր պատասխանատվության տիրույթ, մենք կրկին կունենանք աբսուրդային մի իրավիճակ։ Ես կակնկալեի, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը դրա վերաբերյալ մեզ կիրառական տեղեկություն տա, թե ինձ, թե բարձր դատարանին, թե առհասարակ հանրությանը։ Այս ընթացքում շատ կարճ որոշակի թվաքանակ ուսումնասիրել ենք, խոսքը 6 ընտրական տեղամասերի մասին է, որի արդյունքում ընդհանուր 53 ստորագրության տարբերություն էլի տեսել ենք։ Այսինքն գրված է 4826, 4773 է փաստացին։ Սա ի դեպ էլի այն փոքր վարժությունն է, որը փորձում ենք ընթացս կատարել, իհարկե նույն ծավալով դժվարանում ենք, որովհետև կարելի ասել արդեն գտնվում ենք սահմանադրական դատարանում գործի քննության փուլում, որը իրենից որոշակի աշխատանքային այլ ծանրաբեռնվածություն եւս ենթադրում է։ Բայց բոլոր դեպքերում տեսեք, խոսքը գնում է 6 ընտրական տեղամաս, 53-ի տարբերություն։ Իդեպ որպես ելակետ, եթե նկատել եք,
եթե այդ ուշադրությամբ ուսումնասիրեիք մեր կողմից ներկայացվածը, մենք վերցրել ենք այնպիսի տարբերություն, որ գոնե 5 ստորագրության տարբերություն լինի։ Այսինքն ոչ թե լինի 1, 2, իդեպ դրանց մասով էլ կային, ուղղակի դրանք փորձում էինք չնկատել այն մտքով, որ կարող է դա պարզապես տեխնիկական կամ մեր հաշվարկի խնդիր է։ Մենք ելակետ գոնե 5 հատի արկայությունը պատկերացնում ենք։ Շատ բարի։ Ես նաև ուզում եմ վերադառնամ այդ 3/5-րդի, 2/5-րդի թեմային։ Այո, որոշակի նման ոճի մեջ, այսինքն այդ թեմային վերաբերող հարցադրում կատարեց Սահմանադրական դատարանի հարգարժան դատավոր պարոն Թովմասյանը, այնուհետև պարոն Շաթիրյանը։ Եթե չեմ սխալվում, պարոն Շաթիրյանը իր հարցի մեջ ձևակերպեց, որ ձեր պնդումը կարծես թե ընկալվել է այնպես, որ դուք ասում եք 3/5-ից ավել պետք է չունենա իշխող ուժը։ Հետո պարոն Բադասյանի հարցինի պատասխանը ասիկ չէ 3/5-ից պակաս պետք է ունենա, ուղղակի ճշգրտենք ձեր վերջնական դիրքորոշումը։ Դուք ասում եք, որ Սահմանադրության հիմնավորումներից, հայեցակարգից, ի վերջո բխում է, որ 3/5-ային առավելագույն շեմն է, թե 3/5-ից պակաս պետք է լինի։ Անկեղծ ասած մի քիչ տարակուսած եմ, ինչով պետք է նման շփոթմունքը առաջացած լիներ։ Առաջինը դիմումում շատ հստակ գրել ենք տրամաբանությունը, այսինքն դիմումի մեջ շատ հստակ ձևակերպված է, որ խոսքը գնում է նրա մասին, որ 3/5-ը որպես գործիք ներդրվել է նրա համար, որ ընդդիմությունը ավելի ակտիվ դերակատարում։ Այլ կերպ ասած, ընդդիմությունը 3/5-ով Սահմանադրական օրենքներ ընդունելու գործիքը, բարձրաստիճան պաշտոնյաներ ընտրելու գործիքը, այլ կերպ ասած Սահմանադրության նախագծի հիմնավորումը նրանում է կայացել, որ չի կարող լինել իրավիճակ, որ մեկ ուժ ունենա 3/5-ը։ Շատ բարի, հիմա հետևաբար նույն տրամաբանությունն էլ իմ խոսքում եմ ներկայացնում։ Իդեպ 2/3-ի հետ կապված դա առանձին էլ քննարկեցինք զուտ որպես իմ համար որպես մասնագետի ծայրահեղ անհանգստացնող իրավիճակը, առնվազն ժողովրդավարության սկզբունքից շեղվող իրավիճակը, որ մեկ ուժ քաղաքական կարող է որոշել ու Սահմանադրություն փոխել։ Շատ բարի, եւ վերջին հարցը այս թեմայի առնչությամբ թերևս այն, որ Սահմանադրությունից եւ հետագայում ընտրական օրենսգրքի փոփոխություններից կամ նոր ընտրական օրենսգրքից նախատեսվել է 1/3-ը որպես պարտադիր, որ պետք է ընդդիմությանը տրվի եւ դրա կապը Սահմանադրության ընտրույթների հետ, որով 1/3 ձայներով է օրինակ քննիչ հանձնաժողով ստեղծվում եւ այլ գործիքակազմ, որը տրադիցիոն ընկալվում է որպես ընդդիմության գործիքակազմ, հարցապնդումների եւ այլ։ Այս կապը ձեզ չի հուշում կամ դուք չեք մեկնաբանում այնպես, որ հենց 1/3-ն է երաշխիքը, ոչ թե դրանից ավել։ Իհարկե ձեր մեկնաբանությունը ինձ համար անակնկալ էր, բայց նաև այլ մեկնաբանություններ կարող են անել բազմաթիվ այլ իրավաբաններ։ Ես ելակետ վերցնում եմ ավելի, կարելի ասել, իրավական կայունություն ունեցող միտքը։ Վերցնում եմ Սահմանադրության նախագծի հիմնավորումը։ Իդեպ կարող եմ նաև դա փոխանցել, եթե չնայած վստահ եմ ձեր հասանելիության տակ կա։ Ի վերջո Սահմանադրության նախագծի հիմնավորումը ընդդիմության դերի բարձրացում դիտարկել է 3/5-րդի գործիքի ներդրումը։ Եվ իդեպ ես նորից եմ ասում, կարծում եմ առնվազն դա նաև իր մեջ ունի այն տրամաբանությունը, որ խնդիր կառաջանար, եթե ենթադրենք իշխանությունը չունենար 50+1-ը։ Սա նաև հենց Սահմանադրության նախագծի այդ մեծամասնության պարտադիր ձևակերպման մասով բազմիցս քննարկված հարցն էր, որ սրանով լուծվում է մեկ հարց, որ կառավարություն ձևավորելու լիազորությունը լինի, կառավարության բնականon գործունեությունը երաշխավորելը լինի, բայց 3/5-ը սա արդեն կարելի ասել մի քիչ ներառական հարց պետք է լինի։ Որպես օրինակ էլ, երբ ի պատասխան բարձր դատարանի հարգարժան դատավոր պարոն Շաթիրյանի ես ներկայացրեցի ընտրական օրենսգրքի օրինակը, դա եւս պատահական չարեցի։ Ի վերջո նաև մենք մի քանի ամիս առաջ ականատես եղանք, որ ընտրական օրենսգիրք ընդունվեց կրկին բացառապես մեկ ուժի կողմ ձայների արկայությամբ։ Արդյոք սա է ժողովրդավարության տրամաբանությունը, որտեղ կարծես նախկինում ես հիշում եմ Վենետիկի հանձնաժողովը մշտապես արձանագրում էր, որ ընտրական օրենսգրքի փոփոխությունները պետք է լինեն կոնսենսուսի, ներառական քննարկումների եւ այլն։ Դրա համար եմ ասում, այդ 3/5-ը Սահմանադրության նախագծի հիմնավորումն շատ հստակ են ասել։ Շատ բարի։ Դուք մի հանգամանք էլ նշեցիք, ասացիք, որ ըստ էության խնդիր եք տեսնում այդ
ազգային ժողովի մեծամասնության եւ կառավարության փաստացի միաձուլման, հայ երևույթի մասին խոսեցիք, դուք համեմատական անցկացրել եք 7-րդ գումարման ազգային ժողովի եւ նախորդ գումարման ազգային ժողովների գործունեության հետ կապված հետեւյալ չափանիշներով, մասնավորապես օրինակ ընդդիմության ներկայացված նախագծերի քանի տոկոսն է, որ դրական քվեին է արժանացել մեծամասնության։ Քանի նախաձեռնություն է կառավարությունից ներկայացված, որոնք հավանության չի արժանացել ԱԺ մեծամասնության կողմից։ Քանի տեխնացու է, որին առաջադրել է կառավարությունը եւ հավանության չի արժանացել ԱԺ մեծամասնության կողմից։ Այս համեմատական վերլուծությունը ունեք, թե ոչ։ Նման համեմատական վերլուծություն անկեղծ ասած չունեմ, բայց ունեմ այն իրական պատկերը, որ ազգային ժողովի 7-րդ գումարման, մի խոսքով ազգային 7-րդ գումարման ազգային ժողովը Հայաստանի Հանրապետության պատմության մեջ միակն է, որ կարողացել է միանձնյա մեկ քաղաքական ուժով փոխել սահմանադրություն, մեկ քաղաքական ուժով ընտրել սահմանադրական դատարանի դատավորներ, մեկ քաղաքական ուժով փոխել դատական օրենսգիրքը, մեկ քաղաքական ուժով փոխել ընտրական օրենսգիրքը, մեկ քաղաքական ուժի ձայների միջոցով փոխել սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքը եւ այլն։ Կարծում եմ այս տեսանկյունից, եթե մենք նույնիսկ համեմատենք այլ իրավիճակների հետ, մենք նաեւ մեկ հանգամանք էլ պետք է հաշվի առնենք, որ 7-րդ գումարման, ես չեմ ուզում բնավ այս հարցը այստեղ ներկայացնել, բայց նաեւ 7-րդ գումարման ազգային ժողովը Հայաստանի պատմության մեջ միակ ազգային ժողովն է լինելու, որ Հայաստանի Հանրապետության պատմության կենսական նշանակություն ունեցող փաստաթուղթ հայտարարություն կոչվածը նոյեմբերի 9-ի չբերեց ազգային ժողով եւ դուրս մնաց այդ process-ից։ Չեք անցկացրել այդ համեմատական Հարգելի գործընկերներ, ես ես խնդրում եմ, մենք վերադառնանք մեր առարկայի շրջանակներում եւ հարցը պատասխանները փորձենք հրավիրել հարցը։ Առարկայի շրջանակներում բոլորին է վերաբերում։ Հաջորդ հարցը։ Վերադառնանք այդ ինցիդենտ սահմանադրական վերահսկողության կամ իրավական ակտերի սահմանադրականության։ Որոշման համապատասխան հատվածը դուք ձեր դատավորների ուղղված հարցերին պատասխան հնչեցրեցիք 2017 թվականի ընտրությունների եւ նաեւ պարոն Բադասյանի հարցի շրջանակներում։ Իրապես կա անհրաժեշտություն, պարոն Վարդևանյան, ես ձեզ խնդրում եմ, եթե ձեզ դժվար չի, համապատասխան հատվածը, որը դուք մեջ բերեցիք, մեկ անգամ եւս մեջ բերեք, եթե կարելի է։ Եթե պետք է, ես հիմնավորեմ ինչու է պետք որ մեջ բերեք եւս մեկ անգամ։ Ես կարծում եմ դա դուք կարող եք անել, եթե նման կարիք ունեք, սա կարծես թե հարց տալու փուլն է։ Եթե ինձ հարց ունեք, մեկ անգամ կմեջ բերեք այդ հատվածը։ Բարձր դատան ես բացատրեմ ինչով է պայմանավորված, որովհետև պարոն Վարդևանյանի կողմից անուշադրությամբ թե միտումնավոր նախորդ անգամ մեջբերումը իմ դիտարկմամբ սխալ կատարվեց, մեկ շատ էական բառի մեջբերումը չկատարվեց եւ ես հիմա ուղղակի որպեսի սա չվերլուծեի, ուզում եի հավաստվեի դա սխալմունքի արդյունք է, թե միտումնավոր խնդիր է, դրա համար է ուղղակի խնդրում, բայց Պարոն Վարդևանյան, եթե ձեր համար միևնույնն է ինչ ձեր հանգում եք կատարելու, կարող եք շասել, եթե ոչ, ապա կարող եք նաեւ որոշեք ինքներդ։ Բարձր դատարան, ես կարծում եմ եզրահանգումը ուզում եմ լսել, որը ի վերջո եզրահանգումը նաև հարց է ունենալու։ Ես այդ ժամանակ էլ կներկայացնեմ։ Բարի։ Բարձր դատարան համապատասխան հատվածը, որը ներկայացվում էր պարոն Վարդևանյանի կողմից ի հիմնավորումն այն հանգամանքի, որ սահմանադրական դատարանի կողմից կարող է իրականացվել ուրեմն այսպես կոչված ինցիդենտ իրավական ակտի սահմանադրականության
ուրեմն իրավական ակտի սահմանադրականության ստուգում, այսպես ասած, հետևյալն էր. Սահմանադրական դատարանը գտնում է նաև, որ սահմանադրական դատարանի մասին սահմանադրական օրենքով առավել հստակ պետք է սահմանվեն ՀՀ սահմանադրության 2015 թվականի փոփոխություններով 168-րդ հոդվածի 5-րդ կետով նախատեսված գործերի քննության առանձնահատկությունները ընդհուպ սահմանելով վեճի առարկա ակտի սահմանադրականության գնահատման ընթացակարգ, ոչ թե ընդհուպ սահմանելով վեճի առարկա սահմանադրականության գնահատման ընթացակարգ։ Ակտի բառը կարծում եմ, որ ստեղ շատ վճռորոշ նշանակություն ունի, որպեսզի հասկանանք, որ իրականում ինցիդենտ սահմանադրական վերահսկողություն, այսինքն նորմա կոնտրոլից դուրս նորմատիվ իրավական ակտերի համապատասխան, որոնք կիրառելի են այս հարաբերությունների նկատմամբ, սահմանադրական դատարանը չի կարող իրականացնել։ Ես դրա համար ասեցի, որպեսզի պարոն Վարդևանյանը խնդրեցի, որ մեկ անգամ եւս մեջբերի, որպեսզի այս հարցը հստակ լինի։ Շատ բարի։ Եկեք թույլ կտակ վարձի դատարան։ Պատասխանում եք, թե ոչ թե պատասխանում, ես անկեղծորեն ուզում եմ նույնիսկ դիմել, որտեղ ես 2 անգամ եմ կարդացել այս հատվածը եւ ես հիշում եմ, որ ակտ բառը ասել եմ։ Ես մի բան ասեմ, տպավորություն է այնպեսիներ, որ ինքը պարզապես ձեր այդ նույն խոսքը կարող է հնչել որպես շատ լավ եզրափակիչ խոսքն է։ Եկեք այն ինչ որ դու կարող եք ասել եզրափակիչ խոսքերում, ձեր բացատրություններում, հարցի տեսքով, հետո եկեք շմորանանք, որ բոլորս այստեղ իրավաբաններ ենք ու այդ շատ ջանք գործադրել մեզ բացատրելու, մեզ ապացուցելու, մեզ օգնելու հասկանալ ինչպիսին է սահմանադրական դատարանի մասին օրենքը, ինչպիսին է սահմանադրական դատարանի որոշումը, կամ ինչ էր ուզում ասել սահմանադրական դատարանի այսինչ որոշմամբ ուզում եք մեզ, եկեք այդ շրջանցենք, եկեք շատ ավելի կոնկրետ, այն ինչ որ ձեզ օգնելու է, ձեր փաստարկները, ձեր հիմնավորումները ավելի բազմակողմ ներկայացնելու համար, եկեք այդ հարցերի շրջանակ։ Մեծարգո նախաձեռնող ասածս խնդրում եմ ոչ մի կերպ չդիտարկել որպես կասկած, որ սահմանադրական չենք դիտարկում, ոչ մեկին մեղադրանք չի, եկեք անցնենք հարցերին։ Շատ բարի։ Բարձր դատարան ներողություն եմ խնդրում, ընդմիջման ժամը 15 րոպե դեռ ունենք, պարոն Վարդան։ Շնորհակալություն։ Մենք ուշադիր հետևում ենք, որպեսզի ընդմիջման հարցը կրկին առաջին պլան չգա։ Շնորհակալություն, հաջորդ հարցը, պարոն Վարդևանյան։ Ուրեմն, պարոն Բադասյանի կողմից մեջբերվեց, ես մեկ անգամ եւս այս հարցին անդրադառնամ։ Ուրեմն, ՍԴՎ 1364 որոշման, որից այս մեջբերումը նաեւ նոր քննարկում էինք, երբ ասվել է, որ ընտրությունների արդյունքներով ընդունված որոշումների հետ կապված վեճերը չեն կարող դիտարկվել որպես իրավական նորմի սահմանադրականության վերաբերյալ վեճեր, քանի որ վերջիններից լուծման համար սահմանադրաիրավական այլ պահանջներ ու ընթացակարգեր են նախատեսված, այս եզրահանգմանը սահմանադրական դատարանը եկել է ընտրական օրենսգրքի 48-րդ հոդվածի 6-րդ մասի, 102-րդ հոդվածի առաջին մասի, 95-րդ հոդվածի առաջին մասի եւ սահմանադրության 2015 թվականի փոփոխություններով 6-րդ հոդվածի առաջին մասով սահմանված պահանջը հաշվի առնելով։ Ես ճիշտ եմ հասկանում, որ ձեր պնդումը, որ պետք է սահմանադրական դատարանը հիմա շեղվի իր այս տրված պատճառաբանությունից, պայմանավորված է սահմանադրական դատարանի մասին օրենքում այս որոշման կատարումից, ուրեմն կայացումից հետո կատարված փոփոխություններով, թե հենց այս նորմերում են ինչ-որ փոփոխություններ եղել։ Այստեղ ես կարծում եմ մեկ էական հանգամանք կա 1364 որոշման ձեր մեջբերած հատվածը, եթե չեմ սխալվում, հղում է տալիս 2012 թվականի սահմանադրական դատարանի մեկ այլ որոշման ընտրական վեճի վերաբերյալ, եւ ես կարծում եմ նաեւ այստեղ կա իրավիճակի գնահատման որոշակի հարց։ Սահմանադրական դատարանը նույն իր 1364 որոշմամբ արձանագրել է, որ ակտի սահմանադրականության հարցը պետք է գնահատվի։ Վիճարկվող ակտի, մի հատ եմ ընդգծում։ Հիմա ակտի սահմանադրականության գնահատումը կարող է իրականացվել մեկ ձևով։ Ակտի մեջ տեղ գտած նաև դրույթների գնահատմամբ։ Իդեպ նաև մի հետաքրքիր բան էլ ասեմ, բարձր դատարանի հարգարժան դատավոր պարոն Գրիգորյանը այն անձանցից էր, որը նախկինում հենց մշտապես ընդգծում էր, որ սահմանադրական դատարանը երբեք չպետք է նեղ դիտարկի ընտրական վեճերով սահմանադրական արդարադատությունը, դիտարկելով այն պարզապես օրինականության սկզբունքի տիրույթում։ Շատ բարի, շնորհակալություն։
Ես ներողություն եմ խնդրում ընդհատեմ, պարոն Գրիգորյան, դուք ձեր հարցերը շատ են։ Ըստ էության մի հարց է մնացել։ Մեկ հարց է մնացել։ Դե դեպքում հարցը տվեք եւ ընդմիջում հայտարարենք։ Շատ բարի, ուղղակի ներողություն։ Պարոն Վարդեվանյան, վերջին հարցը հետևյալն է։ Դուք մեջբերեցիք երեքել ձեր դիմումը ներկայացնելուց այսօր էլ հարցերին պատասխանելիս Նիկոլ Փաշինյանի հնչեցրած արտահայտությունները, որոնք դուք որակում եք որպես բռնության կոչեր, ի վերջո, որոնք հանգեցրել են 7 հոդվածով, այո, հավասարության եւ ազատության սկզբունքների խաթարման։ Եվ մի շատ կարևոր շեշտադրում կա։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դուք ասում եք, որ այդ խոսքերը դիտարկում եք որպես ընդդիմադիրներին ուղղված խոսքեր, իսկ ավելի ճիշտ, եթե բովանդակային ձեր այսօրվա ասածը ցիտեմ, ցանկացած անձի ուղղված խոսք, ում կարծիքները տարբերվում են, ով որ համակիրը չէ իշխանության, այսինքն ընդդիմադիր ճամբարում է, այսպես ասած, գտնվում։ Ճիշտ եմ հասկանում։ Հետևյալ կերպ ձևակերպեմ, հաշվի առնելով, որ Նիկոլ Փաշինյանը քարոզարշավ է անում, ներկայացնելով կոնկրետ մի ուժ, ես վստահ եմ, երբ ինքը ասում է ներողություն եմ խնդրում, սաղին բռնելու եմ շինեն, ինքը չի ասում դա իր թիմակիցներին ուղղված։ Ես վստահ եմ, ինքը դա ասում է լրիվ հակառակ այլ անձանց ուղղված։ Ես ներողություն եմ խնդրում, կոնկրետ երբ ասել է կարճ ասած ռադ են լինելու եւ այնտեղ լինելու են արտահերթ ընտրություններ, այդ համայնքի ղեկավարները կարճ ասած ռադ են լինելու եւ այնտեղ լինելու են արտահերթ ընտրություններ։ Կոնկրետ այս արտահայտությունը սրա մասին էր խոսքը։ Դուք դիտարկում եք ուղղված ուղակի իշխանությանը չհամակրող անձանց։ Ճիշտ եմ հասկանում, պարզ է, որ իր թիմակիցներին չի ուղղում, բայց իր թիմակիցներին չուղղելը չի նշանակում ավտոմատ իր թիմակիցների շրջանակից դուրս բոլորին ուղղել։ Իսկ դուք կարծես դա եք պնդում։ Տեսեք, ես գտնում եմ նաև պարոն Վաղարշյանի բարձր դատարանի հարգարժան դատավոր պարոն Վաղարշյանի հարցին պատասխանելուց, որ մենք ունենք, կարելի ասել, մի քանի խումբ մարդ, հա, պատկերացնենք հենց Նիկոլ Փաշինյանի թիմակիցներ, Նիկոլ Փաշինյանի ընդդիմադիր խումբ, բայց կան նաև անձինք, դա նաև իդեպ սոցիոլոգիական հարցումներն էլ է, ինչ է ցույց տալիս, չկողմնորոշված, այսինքն դեռ ինչ-որ մի որոշում չկայացրած, համարենք նաև որոշակի իրավագիտակցության ցածր մակարդակ ունեցող։ Եթե իրանք օրինակ լսում են, որ երկրի թիվ 1 պաշտոնյան, ամենաբարձր պաշտոնյան, որը կարողանում է ցանկացած տեսակ հարցի Հայաստանի Հանրապետության ճակատագրի վերաբերյալ որոշումներ կայացնի, ասում է կարճ ասած այդ համայնքների ղեկավարները ռադ են լինելու, վենդետա է լինելու։ Կարան վախենան, հարգելի գործընկերներ, իմ ասածը սա է։ Կարան մտածեն, որ եթե ես հայտնվեցի ընդդիմադիր ճամբարում այս մարդու, ինձ էլ ռադանելու, իմ հանդեպ վենդետա անելու։ Կներեք, որ այս արտահայտություններն եմ օգտագործել։ Այս տեսանկյունից եմ նայում։ Ես վերջին այս եզրափակում եմ։ Պարոն Վարդեվանյան, ես վստահ եմ, որ այս հատվածները դուք որ մեջ բերում եք, հենց ձեր այն տեսանյութերին, որոնց դուք հղում եք կատարում, այդ տեսանյութերը երևի թե ամբողջությամբ նայել եք։ Եվ մասնավորապես այդ խոսքին, այդ եզրափակիչ մասն եք մեջբերում։ Այդ խոսքը ամբողջությամբ հնչել է հետևյալ կերպ։ Ես հիմա մեջբերեմ եւ վերջնական հարցս ձևակերպեմ, վերջին հարցը։ Ես ասել եմ, մեջբերման սկիզբ, ես ասել եմ ուշադրություն եւ խնդրում եմ իմ խոսքերը կոնտեքստից հանկարծ որևէ մեկը չփորձի կտրել։ Ես ասել էի, որ վենդետաներ չեն լինելու։ Այսօր ինձ տարբեր քաղաքներից, նախընտրական հավաքներից ուղարկում են լուսանկարներ եւ մարդիկ այդ հավաքներին կանգնած են ծուռ վզերով եւ ակնհայտ է, որ որոշ հիմնարկների ղեկավարներ, որոշ համայնքների ղեկավարներ իրենց վարչական լծակներն օգտագործելով մարդկանց տանում են հավաքների։ Ընտրություններից հետո լինելու են վենդետաներ այն համայնքների ղեկավարների նկատմամբ, ովքեր ժողովրդին փորձում են ենթարկել հարկադրանքի։
Այն հիմնարկի ղեկավարները, որ իրենց աշխատողներին որևէ հարկադրանքի ենթարկելու են ամենադաժան, բայց քաղաքական վենդետաների են ենթարկվելու։ Եվ ինչպես 2018 թվականին ելի եմ ասում, հանկարծ կոնտեքստից չկտրեք, խոսքը ֆիզիկական հաշվեհարդարի մասին չէ, խոսքը քաղաքական եւ քաղաքացիական վենդետա, այստեղ խոսքը ընդհատվում է, այդ համայնքի ղեկավարները կարճ ասած ռադ են լինելու եւ այնտեղ լինելու են արտահերթ ընտրություններ։ Այս ամբողջության մեջ դիտարկելով ես չեմ շղթում, սուր խոսք է, ես չեմ ասում փափուկ խոսք է, սուր խոսք է, բայց այս ամբողջ մեջբերվածից պարզ չի, որ ընդդիմադիր ճամբարում գտնվելը բնավ կարևոր չէ, ելակետը ընտրողներին օրենքին հակասող ձևով սեփական կամքը հարկադրելն է։ Այսինքն դուք այս մեջբերումը այս տեսանյութը ամբողջությամբ նայել եք եւ եկել եք հետեւության, որ սա ուղղակի ընդդիմության ուղղված խոսք է։ Տեսեք, ամբողջությամբ իշխան էլ մենք խոսքին անդրադառնանք, ի վերջո եկեք մի բան հաշվի առնենք։ Մենք խոսում ենք ամենաբարձր պաշտոնյայի մասին Հայաստանի Հանրապետության, ով որ օգտագործում է վենդետա բառը, ով որ ասում է ռադ են լինելու, ու ով որ ասում է նոր ընտրություններ են լինելու։ Հիմա կներեք, էլ այստեղ ինչն է ոնց որ անորոշությունը։ Փաստացի ասում է X խումբ մարդկանց, ում ինքը արդեն գնահատական է տալի։ Իդեպ ստեղ էլ մի բան հաշվի առնենք, հա։ Ինքը որոշեց, որ կան մարդիկ, որոնք X գործողություն արել են։ Դատախազությունը դա չի ասել։ Ոստիկանությունը դա չի ասել։ Հենց այդ մարդը ինքը որոշեց, որ այսպես մի բան ա եղել, մի հատ էլ վճիռն ա տալի, մի հատ էլ հետևանքներն ա ասում, ինչա լինելու նոր ընտրություններ։ Հարց։ Կարա հասարակ մի մարդ մտածի, որ կարող է հեսա իմ մասին այդ նույնը սկսի պրոյեկտել։ Օրինակ ասի, հեսա գիտես ինչ կա, այ դու արել ես այս ինչ գործողությունը, դրա համար ռադ ես լինելու, վենդետա լինելու, բայց վենդետա քաղաքական։ Ախր մենք իրավաբաններ ենք, մենք հասկանում ենք, չէ՞ որ եթե մեկը ասում է վենդետա, դա ասես իրավական, սոցիալական, բայց պարզ է, չէ՞ դա ինչ է։ Ու մեկը ռադ լինելու ու դրանից հետո էլ ասել նոր ընտրություններ, այսինքն նայեք, ինչ վճռական է ասում, թե ինչ հետևանք պետք է լինի։ Ու նորից եմ ասում, եկեք ես ինչի համար ամբողջ բառերը, հա, մեջ չեմ բերել, որտեղ ինքնին սրանցից նույնիսկ 15%-ի առկայությունը այդ կարգավիճակում հանդես եկող անձի դեպքում անգլերեն տերմինը կա, վստահ եմ դուք էլ գիտեք, gravity-ին, այսինքն աստիճանը այդ ազդեցության շատ բարձր է։ Ու այնպես չի, որ կարելի ասել այն պետքա վերաբերի մենակ ընդդիմադիրին կամ ոչ ընդդիմադիրին։ Ինքը ըստ էության բոլորին է վերաբերում, իդեպ այս ձևի հռետորաբանությունը բոլորին է վերաբերում։ Շնորհակալություն։